Բաժանում ենք։ Մամա ջան, եկավ, հետվենք ծով։ Առաջի անգամն է, չէ՞։ Այս տարի առաջի անգամ ենք ծով։ Անցած տարի չենք գնացել։ Անցած տարի ես ու մամաս մի անգամ ենք լողացել։ Գնացել ենք մի անգամ։ Մի անգամ ես չեմ լողացել։ Անցած տարի նախանցած։ Ժամը քանիսն է, մամա ջան։ Հա, 5:30 դուրս գանք, 6:30 ծովի ափին, արևը արդեն կսկսի իր ուժը կորցնելը, հավեսին լողանալու ժամ կլի։ Մենք թեկուզ մի հատ ինչ-որ մի երկու րոպեով ծով ենք եթում, նայեք էլի տենց յուռտը խփենք նստենք։ Ջուրա մի ուրիշ բան չի։ Երեխեքն էլ եթում են կենտրոն, քաղաք ման գալու, չգիտեմ ինչ առնելու։ Քեզ ինչ ա պետք, ժամանցը փոքրացնես։ Անում ես, անեմ մամային երկու հատ։ Իմս մոռացել էի, մաման ասեց նոր հիշեց։ Լավ, էս սումկից մեկը իջացա հետդ, բան ջան։ Դե գնացինք ծով։ Մամա ջան, սպասում ես ինձ։ Այո։ Մեր ցիլինդրը դրել է։ Ինչ ա մոռացել երեխին քարտը։ Հակի բանանի ուր ա։ Հա, մամա ջան։ Ապես, արես էլ մեջ է։ Ո՞չ չի խաղում մեջ, ոնց որ փակ լինի։ Էլա։ Վարդանից մեքենայով ենք գնում, որովհետև մեր դեռ համարները օրինական իրանը չի։ Դե գնացինք։ Դե գնացինք, մամա ջան։ Դե գնացինք։ Երթանք լողանանք։ Ամոթն էլ լավ բան ա, մենք էլ եթանք ծով։ Մարդիկ արդեն սեզոնը փակել են, մենք էլ նոր ենք եթ։ Ծովի կապը, ծով չեք եթում, ասում ա։ Ինչ անենք։ Հա, տենց էլ ա պատահում։ Տենց էլ ա պատահում, ստե հարգելի հայրենակիցներ։ Որիկն էլ քնում ա ծովի ափին։ Instagram-ի վրա համան են ուղարկում, էլ չեմ տեսել, հեսա կնայեմ։ Ովքեր որ Instagram-ին ուզում են բան ուղարկեն, ուղղակի անգլերենով գրում են Համլետ Բաղդասարյան կամ Google-ում Համլետ Բաղդասարյան, ինչ կա չկա կբերի։ Էլ YouTube, էլ Instagram, էլ մի քիչ էլ TikTok։ Ելանք Դալնաբոյ։ Հեսա մի քանի օրից Աթենքը կդատարկվի։ Ելսուս։ Արդեն Հիմա էլ ա տենց։ Շուկայում շատ տեղեր ազատ ա։ Որոշները 10 օրով հիմա են եթում, հետո էդի գալիս են մյուսն ա եթում, օգոստոսին լրիվ են եթում։ Շատ ա թեթևանում։ Շատ ա, մեկ-մեկը զգում ես, ասում ես, մենակ դուք Հասանք։ Եկա։ Ուրա, այդտեղ։ Մի րոպե։ Ասել ենք ծովի ափին։ Անես տեղ կային ենք, մամա ջան։ Որտեղ կա լա։ Մտնեմ քիթս փոխեմ ես աստեղ։ Ահա, այստեղ։ Շատ լավ ա։ Թող մնաս դե էլի ավտոն, հա, ծառի տակը։ Ինչ այլ։ Կոնցանին անջատենք, ամոթ ա, ծով ենք եկել։ Ահա։ Քամի ա, բայց, հա։ Ես կասեի այն կողմը լավ ա, բայց մի խաղ կապ ունի, տարբերություն չկա, այդտեղ կա։ Կաղանդը ջուրը մաքուր ա։ Ինձ թվում ա ալիքից ա, չէ, Համլետ, տեսնես պղտոր չի եղել, ալիքը տալիս ա, ավազը։ Հա, բերում ա։ Բերում ա։ Դե որ, դե ես ոչ ես լողնում, եթում ես ընդ ես լողնում։ Ես առաջ, հա։ Ժամը 6:20 է։ Իսկ հանգստանալու ժամն է։ Շատ շոգ չի։ Էնտեղ որտեղ որ միշտ նստում ենք, այնտեղ հարմար է, էլի։ Հա։ Բայց մի հատ հեռախոս վերցնեմ։ Բաց է։ Բաց է։ Πάμε. Πάτα το. Α, αυτό είναι. Վայելում ափերը։ Մերը ծով ա եկել։ Եկել իմ լողազգեստը։ Էլ կոֆեն բերեց, էլ աղջիկը, մի հատ կոֆե խմենք։ Ինչ է, մաման ու Լուսան մտել են ջուրը լողանալու։ Օ, լավն է։ Օլելա։ Դե պետք է մի 100 մետր երթաս նոր հասնես խորը տեղ։ Բայց ես սիրում եմ խորը տեղ, էլի, ավելի շուտ որ մի անգամից խորը լինի։ Գնանք մտնենք ջուրը։ Այս շատ չեմ երթա, մի քիչ ջուրը տենակ, ակնոցները տանեմ հետ մամայի մոտը։ Մամաս մտավ, լողացավ եկավ։ Օպա։ Այս տարի առաջին անգամ մտնում եմ ջուր։ Օպա, չթրջենք ակնոցները նրանք։ Բա հիմա ով տանի ակնոցները։ Ակնոցները ով տանի մամայի մոտ։ Նկարելը լավ է, բա հետո նկարելը լավ է, բա ոնց անենք հիմա։ Հիմա ես կիլոմետրը պիտի հետ երթամ։ Ինչ տաք է ջուրը։ Լավ, տանեմ ակնոցները գամ։ Եկանք, լողցանք, եթանք մամա ջան։ Հովցանք։ Ոչ շոգ ա, ոչ էլ հավեսին եղանակ ա։ Ոնց որ պամբուց անել են ասած։ Կամաց, կամաց ելնենք, որտեղ մեր հարսը ուզում ա ես միշտ հղի։ Օսկանյանի տոհ։ Օսկանյանին խմորեղեն ա ուզում թխի։ Դանք ջուրը տենանք գանք մի հատ։ Իրիկվա կողմ։ Այս երեխեքը ավեսին խաղում են, ոչ արև ա, ոչ էլ վառում ա։ Իսկ լողանալու ժամ ա։ Մենք պալատկեք ունենք, մատրասներ փչովի։ Մի ժամանակ գալիս ենք, գիշերակացով մնում էինք։ Հիմա ոնց որ տենց չենք անում, ժամանակ չկա։ Ինչքան հեռու ես երթում, որ լողանաս, այնա երեխեն քայլելով գալիս է։ այստեղ միտեղ կգա ժամանակը ինչ որ մի հայկական օջախ կլինի։ Անդոյի հողամասն դե արենք։ Վերեն գրած կլինի Օրազոյի։ Օրը գա բարին էլ հետը։ Ջահելները պիկնիկի են հավաքվում դե։ Պարում են, երգում են, ինչ նկարում են։ Ժամը 8 անց արդեն կամաց-կամաց ելնում են։ Մրսում ես։ Ծովի քամի է։ Այդ մեր նստած տեղի կաֆեն այսի է, այնտեղ բան կա, տուալետի նման բան կա, եթանք ոտներս լվանք, կռանթի ոտ լվալու տեղ կլինի։ Լվանք, գնանք նստենք ավտո։ Մտել ենք բնակավայրը, դուրս եկանք, մի էս մնում է 26 րոպե հասնենք տուն։ Մի քիչ Գալուց շուտ հասանք։ Մի քիչ շուտ ենք, բանը ինչ է։ Շտնից հեռու ենք եթում, որ ավելի հետաքրքիր տեղեր լինի։ Մեր տնից կարելի է մի 8-10 կիլոմետր իջնել, հասնել ծովին, բայց դե մենք չեսում ենք ալի, ավելի թեթև է։ Ավելի քիչ են մարդիկ։ Եկանք, հասանք, բեռնաթափենք։ Լողացանք առաջին անգամ այս տարի։ Օրեց մենք ծով լողանալու ախտաս մենք կարելի ամեն իրիկուն գալ լողանալ։ Հələ տենանք ինչ ենք անելու։ Ամեն իրիկուն ա, թե սրանով սահմանափակվեցինք։ Բայց չէ, կեթանք իրիկունները, եթե հարմար լինի։ Ահա, դուք տանն եք արդեն։ Դա մեզ շուտ եք եկել։ Դուք ես առել։ Կոստայի նվերն է։ Նվեր է սա Օսկանյանին։ Կոստայի տորթը։ Օսկայի ծնունդն է։ Լավ նվեր է գալիս։ Մի հատ ջուր եմ վերցնում Calvin Klein։ Լավ է սա։ Այդ համասան վերցե դա գալի։ Տեսա ծովի ափին արդեն բան սառնություն է զգում, բայց գալիս ես տուն կանից հայով ես ապրում։ Բայց ով կլինի, իզուր էլ միացի։ Լավ, հասանք տուն ժողովուրդ ջան, դե որ տենց է, մի հատ ցայվենք, մայվենք, հա՞։ Անջատենք։ Չգիտեմ, սա բալկոնը նայենք, տենք ինչ եղանակ է, վարջան։ Այսօր հող է։ Դե փակ էր, որ դուք մտել եք, փակ է։ Չէ, լավ է, եղանակը դուսը լավ է։ Դե մաների ձիձիկի ձենը չկա ճռիկի, ուրեմն հող է։ Դե լավ, կհանդիպենք վաղը, հաջողություն։ Ժողովուրդ ջան, բարի լույս բոլորին։ Բարի օր բոլորին։ Ջան, բարի լույս։ Այսօր Համլետը տունը չի, մենք ենք։ Մեզանով է սկսվելու այսօր վլոգը։ Ինչ ես անում մաման այսօր։ Ուզում ենք կարտոշկա դնենք այդ աերոգրիլի մեջ։ Տեսնենք կարտոշկեն ոնց ա անում, պետք ա որ լավ լինի, գիտեմ որ լավ ա լինում։ Հիմա թազա կարտոշկա է ինքը։ Մամա, կարտոշկա։ Տեսնենք ոնց կլինի։ Պիտի որ համով լինի, մեկ էլ ձուկ պիտի խաշենք։ Էս էլ կաթ ա եռում, որ մածուն անենք։ Մածուն կովերը կթել ենք, մածուն անենք։ Տենց շոգ ա մեր մոտ շատ։ Բայց այս շոգին ես ինչով եմ զբաղված։ Հարթուկ եմ անում։ Ինչ անենք, ուրիշ ելք չկա։ Համա հերիք ա, հələ տենանք ինչքան ա մեջը տեղավորվում, որ պետք լինի էլի կմաքրես, ոչինչ։ Հա, էսի հերիք ա։ Կամ հեսա ես է որ պրսնեմ, կմաքրեմ, հա։ Հա, հենց այտենց, ուղղակի մամ սենց ճղանքներ անես, որ մեջն էլ կեփի չնայած, ուղղակի ամեն դեպքում բան լինի, էլի, ապահով լինի։ Աղ անենք մի քիչ։ Հա։ Այտենց ժողովուրդ ջան, ընթացքը ցույց կտանք էլի, ինչ ենք անելու։ Հա, պիտի գնանք այսօր Հովոենց տուն։ Պիտի գնանք այսօր այդ թազատան համար։ Ի դեպ ասեմ, այդ թազատունը, այդ տունը որ առել ա, հետն ա եղել, ոչ թե թազա է առել, էլի։ Ուղղակի դե այն վաղտը հələ սարքած չէր, չէր օգտագործում, չէր երևում ոչ մի վիդեոներում։ Այտենց։ Հա, մեկ էլ այսօր մեր շատ սիրելի Գայանեի աղջկա ծնունդն ա Մոսկվայից, որ մեզ հետևում են, Ռուսաստանից մեզ հետևում են, մեր ակտիվ հետևորդ Գայանեի աղջկա ծնունդն ա, եթե չեմ սխալվում, անունը Անի ա։ Անի ջան, ծնունդը շնորհավոր լինի, առողջ լինես, Այո, երջանիկ ընտանիքիդ հետ, բալիկիդ հետ միասին։ Մի խոսքով, հա, համ էլ ում ծնունդը որ այսօր ա, թող շնորհավոր լինի, առողջ լինեն բոլորինը։ Ժողովուրդ ջան, ամենակարևորը խաղաղ, խաղաղ երկինք, հա։ Երեխեք ջան, ու առողջությունը, ամենաթանկ բանը աշխարհի տակի առողջությունը թող բոլորը Էս ձենը մեզ խանգարում ա։ Այտենց, երեխեք ջան, ընթացքում կմիանանք, կտեսնենք ինչ ենք անելու։ Հիմա Բայց դնենք ներսը երևի։ Ներսը դնենք, հա, տանենք ներս։ Մածունները մերվում ա։ Հե։ Հա, դիր ստեղ, մամ, որ ստեղ вообще չենք կպնում, որ ինքը չշարժվի։ Մածունները մերենք, ձուկը, ճիշտն ասած, մաքրեցի, հեսա սենց դրել եմ։ Հիմա մտածում եմ երկու հատը աերոգրիլի մեջ եփեմ, բայց չգիտեմ էլ, հələ մտածում եմ, տեսնեմ ոնց կլինի։ Երկու հատ էլ բադրջան եմ հանե, ուզում եմ տենամ աերոգրիլի մեջ առանձին բադրջան ինչ կլինի, էդի տաք ա։ Էս մի քիչ տաք ա, որտեղ էնի քիչ էր։ Էնի քիչ էր, է, մամ։ Սաղի որ ներեմ, որ թթու չլի շատ։ Որ տաք էլ ա, դիր, բայց տակը շոր չես գցում։ Չէ, չէ, շոգ ա։ Հա։ Մի խոսքով։ Հիմա տեսնենք ինչ ենք անում շարունակությունը։ Ուրեմն ժողովուրդ ջան, ինչ եմ արել։ Ստեղ բադրջանը կտրտել եմ, սենց մեջտեղից կտրել եմ ու իրան սենց կտրտել եմ։ Մի փոքր ջրի մեջ ալյուր եմ ավելացրել, կարմիր բիբար, սև բիբար, ու իրան սենց խառնել եմ մեջը, մի քիչ մնա։ Հիմա պիտի իրան հանեմ, թաթախեմ էս պաքսիմատի մեջ, սուխարի փոշիի մեջ ու դնեմ աերոգրիլի մեջ։ Տեսնեմ ոնց ա լինելու։ Հուսամ լավ կլինի։ Մաման էլ ներսը խոսում ա, քավոր կինն ա զանգե մեր, քավոր կնոջ հետ ա խոսում։ Էսի անեմ վերջացնեմ, որ հետո էլ կարտոշկեն դնեմ մեջը, մինչև Համլետը գա երեխեքի հետ։ Հիմա ուրեմն սենց սուխարիկի մեջ թաթախեցի, շարեցի տեղ, իսկ էս մյուս տեղը, որ ինքը պուջուրիկ ա, սենց որոշեցի միաժամանակ կարտոշկեքն էլ սենց դնեմ, հետը հավասար եփվի, հետո բայց մի անգամվա էլ կա էլի, էլը որ երկու անգամվա կա համ բադրջանից, համ կարտոշկեքից։ Շատ լավ բան ա, որ ինքը միանգամից երկու ուտելիք հետը կարաս, միանգամից պատրաստես։ Սենց։ Ընթացքում ցույց կտամ, թե ինչ ա լինում։ Հետո Համլետն ու երեխեքը եկան։ Մեր ձուկը եփվում ա, այս ձուկը կոչվում ա ցիպուրա, ճիշտն ասած, բայց չգիտեմ, ուրիշ տեղեր ոնց է կոչվում, լեն ձուկն է, սենց լեն գլխով ձուկն է, բայց ինքը շատ համով ձուկ է, ծովի ձուկ է իհարկե, բայց շատ համով է, բայց էլ չհասցրեցի աերոգրիլի մեջ անեմ, բայց մի օր հաստատ կփորձեմ աերոգրիլի մեջ։ Հեսա հենց լիֆտից ելնեն, անակնկալի գան։ Խաբար չեմ, որ նկարում եմ։ Տենանք ովքեր են։ Հետագամ կամ ես։ Դուք եթերում եք։ Ձեզ, ոնց եք։ Սպասում եմ, հա։ Էս երբ Այո։ մենք տունը մենք խաբար չենք։ Մենք հեսա այդ մենք Հովոյենց տունը։ Ես ասել եմ արդեն։ Հիմա Յուրովան դոշակն առնի, տանի սարքենք։ Հա։ Ասում բանա, հետևորդների համար տուն ա սարքում։ Տուն ա սարքում, հա, որ գան մնալու տեղ լինի։ Մամա ջան, մեր նուրա։ Ներսն է։ Բայց հələ եփում է Սա բաները։ բանի մեջ է։ Արտակուրցային ա, չէ՞։ Արձակուրդ, մամա ջան, ինչ կա, չկա։ Բաչո, մամա։ Բան չկա, Ազիզ ջան։ Որտեղ ես անում։ Դու ասա, ինչ կա, ինչ չկա գործի տեղ։ Պրծանք, արձակուրդ եք արդեն։ Չէ, մամա ջան։ Բայց այնպես չի, որ մի բուռն աշխատանքի մեջ էլ են։ Արևին, մաման եղնիկը խիտ։ Այսօր երևից մեջ կփաշչի։ Չէ, այսօր բայց Հով ա, քամի ա, հա, քամի կա։ Նգո ջան։ Ինչ ա եփում։ Էսի կարտոշկեն ա, արդեն եփած ա, ուղղակի պրծնի, ինչ ա։ Էս իջնեմ ավտոն, խոտամ ինչ սառը ինչ եկաք։ Գնաց։ Տանք։ Վերջնական տեսքին մասնակցենք։ Ոյ։ Տան։ Վահագին չէինք կարա ինչ որ մի ուրիշ տեղ։ Չէ, մենք այդ մենք բանով, երկար ճամփով։ Վահագ, դե սպասում ենք։ Վահագ, հասնի նոր մենք։ Մի հատ բան կա, պետք է տա Սուրոյին գանդ է կենտրոնով։ Մենք հիմա 7 կիլոմետրը նայած ճամփով։ Էթալու փոխարեն պետք է այդքան 20 կիլոմետր, որ ավելի շուտ հասնենք։ Կենտրոնով պրոբկա է։ Մենք գտնում ենք խորքերով, ֆռալով։ Այստեղ այն ենք։ Ատե Յա, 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 սպիտակ էլ ա։ Սպիտակ էլ ա, գետինը մաքրվել ա։ Լավ, հետո գնայինք։ Ստեղ սիրունց էլ ա։ Շուշանն էլ սեղան ա գցել, ասում ա, թե գալիս եք, արեք, շուտ հասեք։ Եկանք, Շուշան։ Շանն ես ծեծը։ Բաչո, յա, աշա, բալուս։ Ինչ կա, շան հետ յոլա չես է ոնց է։ Բարի օր, բարի օր, բարի օր, բարի օր, բարի օր։ Ես խեղճերին եմ։ Ինչ կա, եղբայր։ Լավ ես, Սոջան։ Էս հարևանն է դուր են բա։ Չունիկ, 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 արի տենամ։ Արի տենամ, այ, այ, այ։ Հեսա կա։ Կարոտ էլ է, շունիկ։ Քեզ ծեծում են։ Ծեծում են, ստե։ Ա, յանի ուրախացավ, արի, արի, արի։ Ծեծում են, վրեդ ջայն անում են։ Սպասում էիր դու մեզի։ Բայց ո՞ւր են իրանք, տունն է։ Հարևան բարեկամները։ Գնացել են պարմանը բեկարել են, իջել են ախոտի, որ կարավատը վերցնեն, բա կարավատը պրծել ա, չկա։ Բա հիմա ո՞ւր են։ Համի Արմինեն ասեց, մտել են ջուս, ջուսկից կարավատ վեկալ են, հա։ Էս ինչ համով բան է սա։ Էս սրանց մեջ բան կա։ Կարտոշկա է։ Պիրաշկի է, էլի։ Հա, պիրաշկի է, բայց դուխովկին եմ դրել, Համլետ ջան։ Լավ է, լավ է։ Բաժակների տեղը գիտես։ Հիմա մենք էլ ենք աղագին բան դնում դուխովկին։ Շունի։ Լավ, մի կտոր հաց ճաշակենք, մինչև մատերիալը բերեն աղագենք։ Էլ դրանք ավտոն որ դա կանց է։ Մենա։ Արմինե, ինչ ես ջնդե գալի։ Մեզի տվեցին դրանք ուտեք, մենք չուտենք։ Խաչու։ Էդ ինչ ես։ Արա, սաղ հիվանդ են, հա, ջոգում ես։ Բայց ավտոյի հովոն ո՞ր անչի։ Հովոն ո՞ր դե անչի։ Չէ, թող գա։ Գնա, գնա։ Հետ եք ընկերներ։ Նստեք, մարդու կնիկ կերեք։ Շամն էլ կերակրեք։ Էս տենք, Այսքան Արի սպոր։ Դե նստի լավ։ Այսքի զույգի թայի մոտ։ Լավ է սազում ենք, բայց հա։ Կարթերը, մամա ջան, ուզում ես կրես։ Շուշան։ Մաման նպատակով է եկել։ Մաման սա կրելու է, Շուշան, լնայ տես։ Դուք ո՞նց եք խաղում, Շուշանն ու մաման, հա։ Մաման էլ են։ Աշոտ ո՞նց եք խաղում, դու ու մաման, թե մաման Շուշանը։ Որ մեկն է։ Աշոտն է։ Էս էլ Էլ չկա։ Չէ, նրանք ոնց որ 6-7 են։ Չէ, ստե Կարոլ էլ կա։ Էսին դեր։ Էդ ուրիշ է։ Այ քո։ Կրոզավիկի ոտն է։ Բաց ես, դնենք ներս։ Էսի դնում ենք տե։ Դե մենք խալածենքի մեջ դատարկ է, մի հատ ջուր ա խմե պրծել է։ Ինչ էլ դնես նույնն է։ Սենյակ դնեմ դրել։ Հա, ինչը, կարավատը դիվան ես բերել, ինչ ես բերել։ Կարավատը դե ստեղ է դնենք, եթե արդեն դրա հոսանքներով անով։ Մի հատ դուլապայ է, բայց էս տեղ է դրվել։ Հա, ստեղ է դրվել, սենց վազքով։ Կարծիք։ Նայել է, կմուշկա։ Մի հատ դիվանի է։ Սկոյտի նոր են բերել, թափթազա է։ Հավելի է։ Ջուրը վերցրել տանել ախպեր։ Դաժե էտել են բերել։ Ոտը կորսի տանել։ Ռաժոկ։ Ռաժոկ, այ ո՞նց անում։ Այսօր 15, այո, հիմա ցածր է ես, չէ։ Երեկ եմ բարձրացրել։ Ցածր էր։ Լավ մնաց, ռաժոկ այրը։ Ռաժոկ այրը ինչ է, չգիտեմ։ Կոշիկի լավ։ Չէ, թանկ ուրիշ բան անենք։ Վաքսանց մի հատ էլ տա։ Ես հա մի հատ։ Մի հատ էլ կա, թե տուրը լվա։ Որտե՞ղ։ Էտե վերև դրած է։ Հա, քանդե յանի։ Այ դի ձիգ, հա։ Չէ, չէ, հեսա կասեմ, հա։ Թանկի։ Դե, կացի Նիկոլի։ Արա երեք հմնի վրե սանտեր մեր։ Ամբողջ օր երեք բաց ա մնացել դրանք ստեղ հելեն վրե։ Հետո էսի ձգում ես վրե, հա։ Որտեղ չես կարող իզը մինալ, վերցես ծանր է։ Մոտ մի 15-20 կիլո է այսի։ Բիտոն է Հայաստան մեջ։ Այդ մեդլախը դու ես կպցրել։ Հա։ Վիտորից կպցրել։ Դեր է, դա ինչքան շատ է։ Դա այդ անկեվեզին է։ Դες դնում ես, ինքը մի կուսացում բացակ։ Ժոգի։ Հետո սրանք անում ես, նրանց ձգում ես վրեն։ Եսի այսքան է, էլի ցեմենտ ես գցում, չէ՞, Վիտոն այս համար։ Ժոգի։ Շատ լավ բան է։ Տաքսի լավ է, լավ է, չի փչում։ Ամեն ոտ մոտ չի դա, բացարի դա չի դա։ Աշխատենք, որ մի բաժակ բան խմելուց հարալից խմենք։ Մի րոպե մլը, մի րոպե։ Ես կասեի այս իսենց մի հատ բաց։ Այդ վրի යաշիկն էլ հետն այդ տարի բերել եք։ Էսի Շուշակսևի տեղից ասում եմ, մնացել է ստեղ։ Նիկոլը Վարսակյանի։ Էս սենց դարսով դու եկալ Նիկ։ Էս ապերը գա էնի բանով, սաղով իրար հետ տանենք։ Շոֆերները հետ կռվելով էդ մեր։ Չենց տես դարսով տար, վաղ, իրա հետ։ Էլի մի հատ են վերևինը տուր, այնտեղ կապը արձակի են վերևից, այ այս կողմից հա էլի։ Էլի արձակի են կապը, արի այս կողմ։ Մեզ բանա, դարակները պետք է դարակ էսի։ Ստե բաման տնենք ստե։ Էսի դիվանն է։ Էսի տնենք ստե։ Հա, բայց ստեղ կլներ հետո նոր տանեին ներս, որ ընդ տեղ լինի, պապատ կարա։ Մի հենեք պատերին, գետին, գետին դրեք։ Այդպես։ Պարկացրած, Վահագ ջան։ Որ քանդի չէ։ Դու հավաքի տենամ այնտեղ ինչ է կատարվում։ Էսի դիվանն է։ Ահագին գործ ունեն անելու։ Հիմա տենամ հələ դուրսը ինչ են անում, ահա։ Հեն անդե մի հատ ա մնում։ Թող մնա զիբիլները լցնեմ։ Էս էլ ա երևի թափելու։ Սպաս տեսնենք։ Այո, թափելու է։ Այնտեղ ա։ Զգույշ եք էսի։ Ինչ ամ, կպերես գործի։ Էսի թափելու է։ Վերջ էլ չկա։ Հա, դե լավ ա, պրծակ։ Ազատ եք։ Շարեցիր պատի տակ։ Էս զիբիլները, էս էլ հանի, ո դրի մեջ։ Այդ դրել եք որ հեշտ վերցնի, թափի։ Արես սոնցաների կայքը գիտես որն ա։ Ինքը սենց որ չիմա վերցրի լուսով։ Սենց էլ ա։ Շարժական է։ Մենք գալիս են ներսինները։ Հա, ֆռում է։ Էլի լավ այն չէ, որ մետր չի չէ, տեսնում այն գալիս է։ Սոֆտեր է։ Կարող պակացնել։ Հա, պակացրած։ Վահան ջան, դեռ տվեք լուսամուտին։ Զգուշեք էս բանը, լուստրեքից զգուշեք։ Սպասի, տեսնենք ստե ինչ է կատարվում։ Մեջը բան չկա, կայ մի հատ ճշտենք։ Որ պասին դրենք Հիշի որ դիդում եք սատում, որ այդտեղ մեջից բան բերենք։ Հիմա հետո մենք հավաքել Դե ձեզ տեսնենք, ժամ պահեք։ Համոզված եղեք մեջը բան չկա։ Վագին ասում ա, Նիկոյին ասում ա, Նիկո, ուշադիր էլի որ զիբիլի մեջ ես թափում, որ կարող ա մեջ բան մնա գնաս բերես։ Որ հետո ինքը հավաքի թազը։ Ասես արդեն ես սկսել եմ։ Հետո մի հատ թուղթ եմ, Համլետ։ Մի հատ թուղթ չկար այդ։ Համլետ, արի, սենց հա մի սրա հետ ինչ ենք անելու։ Ես ինչի մանեմ, Սարեն նստում եմ։ Դե մենք գետին նստում ենք ուրեմն։ Հեշտ ասեմ։ Մարդիկ Սարեն նստում են։ Բայց մինչև սկսելը մի հատ թուղթ կասեմ։ Ուրեմն դրա մեջ կլինի։ Էս ինչ է զիբիլը Սկսվավ։ Էս ինչ է։ Սկսվավ։ Չգիտեմ, Հովիկ։ Իկեային նայ դի։ Դիվանը Իկեայից ես վերցրել։ Չէ։ Հա։ Ուրեմն դիվանն է։ Ո՞ւր է այդ մեծ կուտի բան։ Ոնց որ դուրս հանեց։ Արմինեն եկավ, զգույշ։ Այս էլ մյուս կեսը։ Մենակ զգույշ։ Ահա։ Գտնվավ։ Պայծառ Եթե խուխնին հավաքեցին, տես չելավ։ Դե իրա չլածս փոխում էի։ Ախորներից կոսատերի։ Ես այդ մանկապարտեզից որ լսեն։ Այդ իրադիր էին ոնց։ Ես չէի։ Էդ ինչքան էլ բան կա մեջը։ Սա ասած դե, սա այդ, այս ջրերը կա, իրանց ջրերով կա։ Էս էսի այ աթիզն է։ Ասենք ուտում արագ է։ Մեկը Սենց մեծ-մեծ Հա, սրանց գոլեր։ մեջ է Հա, լցնել։ որ տեսանելի լինի, հանելի։ Ով է Մեջ ինչքան էլ բան, Լսի, Գարդոնն ու այս եղած չեղած խառնվել են իրար։ Դեռ բաց ենք, ախպերս մենք հավաքողը չենք ոնց Համարներով կհավաքվում, ինչ կա դրա մեջ։ Մերը օրինակ Վարդանն ու Վագը հավաքեցին։ Էս ինչ շփոքե զարգի մեզ է։ Էս դրանք հանենք դուրս։ Դրանք թափելու են, հա։ Բա կարավաթը ուր է։ Կարավաթը Էսի է։ Էտա ստրոմը, էտա գետինը թե։ Փաստորեն էսի կրավատն է, սա ասում Հա, էտա ուրեմն։ Հայտնվավ։ Հանեք էս թափոնները հանեք, որտեղ Էս բան։ Համլետ։ Մի ջարջար գնացել է, կարաս ավտոս բերես տեղ։ Էս ջարջար ավտոս։ Դի մի տեղ դի համ խմես։ Ինչ արիր, բաժանեցիր մասերի։